Մայիսի 16-ին, թե նոյեմբերի 17-ին նշել ուսանողության տոնը։ Ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովում այս հարցը բուրըն քննարկման առիթ դարձավ։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը առաջարկում է ուսանողների միջազգային օրը՝ նոյեմբերի 17-ը, իսկ կառավարությունը՝ Երևանի պետական համալսանի հիմնադրման օրը՝ մայիսի 16-ը, ներառելով նաև երիտասարդություն բառը։ Ուզում ենք, որ դա լինի ազգային պատմության վրա տարածված։ Երևանի պետական համալսանը այդ տեսակետից կարելի է նմանացնել երևի միայն ամառասի առաջին հայկական դպրոցի հետ։ Նախարարի փաստարկները չգոհացրին Վահե Էնֆիաջյանին։ Ըստ նրա, ինչու նշել Երևանի պետական համալսարանի հիմնադրման օրը, եթե մինչ այդ մենք ունենք պատմական ավելի պանծալի էջեր, բացի այդ մեր մայր բուհը չի մտնում աշխարհի 500 հեղինակավոր բուհերի մեջ։ Բանավեճին միացավ նաև օրինադերկիր կուսակցության խմբակցության ղեկավարը։ Նույն խնդրով նրանք ևս նախաձեռնություն ունեն, որպես երիտասարդության օր նշել մայիսի 7-ը, սակայն Հեղինե Բիշարյանը պատրաստ է կոմպրոմիսների գնալ։ Մի համարձակում չի 7-ը կամ 17-ը կփոխվի, որտեղ երկուսն էլ հաճելի թվեր են ինձ համար։ Հարցին լուծում տվեց հանձնաժողովի նախագահ Արտակ Դավթյանը, առաջարկելով 3 նախագծերն էլ քննարկել ազգային ժողովի լիագումար նիստում ու ընդհանուր հայտարարի գալ։ Պատգամավորները քննարկեցին նաև հանրային հեռուստարադիոընկերության 2014 թվականի գործունեության մասին հաղորդումը։ Երկչուի պատգամավոր Շուշան Պետրոսյանին դուր չեն գալիս որոշ հաղորդումներ։ Հայ ասպետի, որը ինձ համար վիրավորական, նա երբոր երեխեքը անգիր առած են պատասխանում հարցերին։ Նա կոչ արեց փոփոխել հաղորդման ձևաչափը, թարմացնել, այլապես այդ հաղորդումը պատգամավորին սկսել է հիշեցնել խորհրդային դպրոցը։ Հանրային հեռուստարադիոընկերության խորհրդի նախագահը խոստացավ քննարկել առաջարկը։